Սիրելի հետևորդներ, այնքան արև ասկի չեմ էլ տեսնում նորմալ։ Տեսնում եք եղանակը ինչքան լավ է, արևոտ, տաք։ Դուրս եմ եկել մի քիչ և քայլեմ և հարևանուհի ունեմ, այսօր աշխատանքի ա, պայմանավորվել ենք իրար հետ, որ այսօր գնամ իրան մոտ, մի քիչ զբաղվենք, սուրճ խմենք, մի քիչ խոսենք, ավելի ժամանակ ա չեմ տեսել։ Շատ խելոք կին ա, զուսպ, համեստ, կարող եմ ասել, խերի շառի չխառնվող, լավ տեսակ ա։ Այ, ես էլ երեկ մի քիչ հատ պերոկ էի թխել, այդ պերոկից էլ վերցրել եմ իրան բաժինը, հա, վերցրել եմ, հիմա գնում եմ իրան մոտ։ Ատեն սիրելիներս, ինչ ասեմ, շատ շնորհակալ եմ ձեր լավ մեկնաբանությունների համար, սիրելիներս։ Արդեն իմ մեկնաբանություն գրողները շատացել են, կարող է և չհասցնեմ պատասխանեմ, բայց կարդում եմ բոլորիդ մեկնաբանությունները։ Եթե ինչ-որտեղ, օրինակ, այսօր ամսի 9-ն ա, ամսի 9-ին, 8-ին, որ հոլովակ եմ գցել, համարյա մի քանի հոգուն եմ պատասխանել, որովհետև ժամանակ չեմ ունեցել։ Շատ խառնված է այդ օրը, չկարացի բոլորիդ մեկնաբանություններին պատասխանել։ Դե հիմա ասենք, ով իմանա, եթե բան չլինեմ, ասենք, շատ զբաղված չլինեմ, կպատասխանեմ, որ եթե չեմ պատասխանում, չնեղանաք, ես կարդում եմ բոլորիդ մեկնաբանությունները և ուզում եմ իմանամ, ով ինչ ա գրում, ինչ չի գրում, որ ես, ասենք, իրեն պատասխան տամ։ Այդպես, հեսա հասանք տեղ, սիրելի հետևորդներ ջան։ Մեր արևն էլ դուրս եկավ, որից դիմավորի։ Ձեռքով արա մի հատ իմ հետևորդներին, այ, որ գովում էի ինքն էր, իրան բաժին պերոկներ բերել եմ։ Ապրես, Հա, դե գնացինք սուրճ խմելու։ Հա, արև ջան, դիր, одноразовый, նա ավելի լավ է։ Ես որ չեմ կարող խմում одноразовый։ Հա, դե որ մեկ էլ չլվանաս, էլի աշխատանքի տեղն ես։ Դա համոզկցի։ Հա։ Նայում ես հոլովակներս։ Այսօր չեմ նայել։ Երեկ նայել ես։ Երեկ դու ժամանակ չեմ։ Հա։ Այ վաղտվան չեմ նայել։ Հա, դեռ վաղտվան արդեն անցավ, օր օրինը, որ նայես, ավելի լավ է։ Հա, հազար բան ես։ Հա, բա ամեն օր գցում եմ։ Բան է, ինչ պիտի ասեմ։ Ես խմել, ես էլ չէի խմել, թեյ խմել, գնացի այդ գործից եկա։ Բան արի, մի քիչ նստիր, որ սերով լինի, քիչ մի գցի կոֆե։ Այդ ջրիկ վռիկը անում ես, ինչ անես, չեմ կարա խմել։ Ես էլ չեմ կարող, մեծ եմ շատ լավ։ Ոչ շատ, նորմալ, հա, նորմալ։ Որ շաքարավազն մի քիչ նորմալ ես գցում, դեռ ամեն խմորեղեն եմ բերել, մի գցի պեսոկ։ Խմորեղենով, բան ա, էս պետք չի շաքար գցելը։ Անեցել լավ խափուկ ա ստացվել, արի, խնձորով եմ սարքել, խմորը առաջը լցրել եմ, խնձորը մաքրած դիլիմները շարել, հետո վրեն լցել մնացած խմորը, հետո վրեն շարել կլեպով, որ տեսք տա, էդ էլ աղջի մտել ա խմորի մեջ։ Ես նկարում եմ։ Հա։ Չէ, որ թխել ես։ Հա, նկարել եմ, հա, դե լավ չեմ գցել, կգցեմ։ Շատ է ջուրը բաները։ Չէ, այդ խնձորի ջուրն ա քաշում իրան մեջ, որ եզրերը պինդ ա, բայց մեջտեղը, որ ասենք, խնձորն ա լցրած, դե խնձորը փափուկ ա, էլի։ Ինքն իրան ջուրը Խնձորի բերք Դե չէ, մի դի, դնում ես, ինչ անես, հա։ Հա, եփեց պատրաստա, չէ, լավ էլ էտա բաժակը եղավ։ Չէ, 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 շատ չեմ խմում, տունն էլ եմ խմել։ Ասի գամ այդ հետը ընկերություն անե։ Դուր կփակես։ Հա, սպասես, հա, լավ փակի։ Ինձ բան, չէ, քամ է։ Հա։ Մեղ քամ է տալիս։ Հա, բա ինչ ասկվազնյակ կանի։ Մեծիկը, ինքը ինչ որ բերի, լավ բան կբերի։ Հա։ Դեն թխված կլին, մեր թխված կբերի, մեր մի բան կբերի, խաչապուրին է պարտադիր է։ Աղջի, մեղքս եկա, որ սուսիկ պուսիկ նստած կոֆեն խմում էր։ Հա, ինքը Մեղքս եկա, մեծ մարդկանց այնքան եմ հարգում ես։ 70 քանից կա։ 70 քանի է, դա իմ հասակին ա, էլի։ Հա, շատ մեծ չի, Հա։ ինքը մեր կնիկը մեռել է, Հա։ երեխեքն ինքն ա պահել։ Վայ, ջահել ժամանակվանից Հա։ ա պահել։ Էդի էլ մի ասա, աբսուրդ ա։ Ասում ես եմ սովորացրել, դե մի կարող կնիկ էլ ա բերել, լավը չէր նորից կթողա գնացել, չգիտեմ։ Նա դες ես եմ պահել դե երեխեքի, բա խելացի տղան է, բայց չմեծնում, Հա։ տերտեր է։ Տղեն։ Թե արաբ կին, թե չմեծնում։ Ինքը տղեն տերտեր ա եղել։ Հա, տերտեր է։ Լավ չի եղել, լավ բան չլսեցի։ Հա, ասում էր, այն անգամ այդ հեռախոսը եղել, ասում էր, որ սպասում տղես գա, Հա։ դեմը չոքեմ տամ իրան հեռախոս։ Հռանամ աղջի, վայ։ Հա։ Դերեմ չգիտեր, ու թե բան կա, Դե չգիտեր, կա, գիտես, սպասում ա կորած։ Հա, ասում Կորածներ անհայտ շատ կորած ա, կան, ասում ա անհայտ խաբար կորած չկա։ շատ կա։ Աղջիկս գալիս են, ասում եմ, հատ խաբար իմացել, աղջիկը գիտեն։ Հա, դե երևի։ գիտեն, հա։ Ինչ գնա, հետաքրքրում են, տան ինչ է։ Արև էդ։ Երեկ գնացեմ ինձ համար մարտի 8-ը նվեր։ Մալադեց։ Դե ուրիշ Ասենք չարե։ ամուսնյակի կողմից էլի։ Հա, ամուսնյակը տա տվել, բա։ Էլ զարմացա։ Ժիլետ, մի հատ է կոշիկ, դե կոշիկը չեմ Հա, հագել։ հա։ Հիմա կոշիկի ժամանակ չի, ժամանակը որ գա կհագնես։ Հազի որ գնացել Հելա ցույց տու տենամ, Արև ջան։ Հա։ Ասի մի քիչ հեռու կանգնեմ, որ երևա։ Մի հələ ցույց տու տենամ բոյը։ Բոյ երկար է, քոնի նման։ Հա, շատ լավ է։ Շատ լավ է, կարևորը որ տաք լինի։ Հա, նույն չի զգացում, որ դա բարակ է, նույն Հա։ հաստ ա երևում, բայց Հենց այդ բարակն ա, էլի լավ, հա։ բարակ ա։ Բարակն ա լավ։ Շատ լավ է։ Ասարի քեզ համար էլ առնը։ Ասում ես չեմ Ասում ա, մարտի 8-ը չեմ ուզում։ Քեզ ա։ Մի անգամ եղել է, նոր պսակված գնացել է։ Հա։ Ասեց, էս առեն առ, ասում, այ ոչ եմ բան չեմ ուզում։ Հա։ Դե փողի համար, էլի։ Հա, որ փող չկա, հա։ Չէ, շատ ծախսի է։ Դե չես ուզում ես ինձ համար, իրեն կոշիկ առավ ու գնա, ասել, դե գնա։ Դե գնա, դե չես ուզում, չես Ասում, ուզում։ վախտը է բան է, էլի։ Հա։ Ա, Չես եղել, էն վաղ մարդը ջահել էիր, ամանչում Ասում է, էիր։ չի ուզում Ասում էր, չէ, հա, տենց ա էլի, միշտ տենց ա եղել։ Մարտի 8-ին իմ տղեն էլ, թոռս էլ, Դե հեռախոսը Գևորգն առը, Ապրի Գևորգը, նույնս։ հա, դե լավ ա։ Ապրեն երեխեքը։ Դուխ է առը, Մալադեց։ էլի քարսը զակ ասել տվել, Հա։ բան է, որ դե։ Էդ որ զակ ասել։ Հա, բան, անուն ինչ էր, ես էլ մոռացա։ Սա որ էտա դրա մեջ է։ Էդ որ սարքեր ես։ Հա, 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 բանը, Viber-ից։ Viber-ից, հա։ Հա, Viber-ից, սաղ դրա մեջ են, էտա ինչ տենում զակազ են տալիս։ Հա, իրան դուխուց ցենց իրան է ունետ, հա։ Մենք էլ թոռներս են զանգել, աղջիկս են, աղջիկեքս են զանգել, շնորհավորել, մարտի 8-ը դե աշխատում են, ժամանակ չունեն գան, հա, տան թոռս, համայակս, մեկ էլ տղես, ամեքս մի հատ վարդ են։ Համեր, Նվիրել։ Համեր կուզե, մոռացա անունը։ Հա։ Որ գաս էստե, Հա, կանչեր, Հա։ տղեկ աղջիկ։ Չէ, ինքը համեստ ա։ Խելո ասել գնում է դասին, դասից գնում։ Հա, չէ, համեստ ա ինքը նվիրված, խոսքի տակը գլուխը։ Հա, մեկ ետ ասես, Չափում ա։ ստե անես ինչ խոսա, Չէ, չէ։ թե տղեկ մղեկ։ Հիմա էլ ա ինքն իրան ընկերությունը ճիշտ ա ունի, բայց Աշխատում ա, բայց։ Հա, աշխատում ա։ Բայց այս ուղղությամբ Էս ուղղությամբ չէ։ Անես լավ գործեր ունի տունը արած, ժամացույց ա սարքել, մեկը բանով խոհանոցում ա, Ստեղ սարքած կունեի։ կարող ա, խոհանոցում, մեկը զալում, մի հատ էլ ուրիշ բան ա։ Էն վաղ բան է, ով էր դասատուն։ Սերգեյ։ Չեմ հիշում ես, հա, չեմ հիշում։ Ես ստեղ եմ եղել, որ երեխեն մեծացել ա, 4 տարեկան եմ թողել գնացել։ Եկել եմ տեսել, հա, մի անգամ 16 թվին, 14 թվին եկա, արդեն 15, 16 տարեկան էր։ Հետո գնացի, հիմա էլ արդեն 25 տարեկան ա։ Բայց ինքը բանակում էլ սարքել նվերներ ա տվել։ Հա, կամանդիրին բանին ինքը նվեր ա տվել, սարքել ա էլի, զբաղվել ա դրանով, զբաղվել ա։ Ինքը շատ լավն ա, համարյակս կամեցող ընտանիքին, ինչ որ լինի։ Բայց ընծում չի ասում, պսակված չի։ Չէ, հլա չի պսակվել, հլա մտադրություն չունի, տեսնենք։ Չէ, բանը պրտել նոր մի հատ ասել։ Հա, դե հետո կխոսենք։ Վերջը գնացինք, բանը գնաց, Սուսան կանչեց, ասաց՝ «Արի սուրճ ենք խմում»։ Դե չիմացա, որ ինքը մենակ ա, գնաց տա Քնարիկն էլ ա երկրորդ հարկի։ Էս մեր շենքի Դե Քնարիկ։ շենքի, հա, ինքը գնում գալիս են, գալիս ա էլի։ Ես չեմ ուզել Սուսան չի կարողանում, ոտքը նորված ա։ Ես չեմ ուզել դաստուն ինքը մոտ։ Հա, չգիտեմ, երբ անցա գնում ա։ Լավն է։ Ինչով է սարքել։ Խնձորով ա սարքած։ Չէ, խմորը։ Դե խմորը համարյա Մածուն։ Հա, մածուն ա, մի բաժակ, լավ բաժակ։ 4 հատ ձու ա, մի բաժակ շաքարավազ ա, էն մեկ էլ փխրեցուցիչ ա, որ կեքսի բանի մեջ գցում են դրանից։ Մի քիչ վանելին ա։ Կուլտուրական ուտենք, է, նկա։ Հա։ Պատարագ ա, բադու։ Հա, դե որ ունես ավելի լավ, պատարագ ա խանում։ Հա, այդ այդպես ստացվեց, լավ ստացվեց։ Ինչ է տնձում ա։ Ամեն ինչ էլ ունես, էլի մոտդ։ Հա, բա պահում եմ, գնամ պահում եմ։ Հա։ Դանակ, մնաք, այդ երրորդ դանակն ա։ Տանում եմ։ Կտանեն։ Հա։ Չէ, դե ինչ են, թե կտրում են, տանում են, մի տեղ են գցում, կորում ա։ Դու քո ապրանքը, քո սումկեն տարբեր մի թողնես դե։ Այստեղ որ ժիլետս թողում եմ։ Հա։ Այս բաները ցելոֆան մեջ փաթաթում եմ, դրա մեջը զուգան է թողնել։ Մի ռուլոն բերում, երկու օր չի դիմանում։ Եվ որ բոլորն օգտագործում, չի դիմանում։ Մեկ պահում եմ։ Էս բանը ի՞նչ ա դա։ Խնձոր ա։ Իրանք կարմիր խնձոր ա եղել։ Հա, կլեպ։ Այդ կլեպը թողել են վրեն, կեղևը, որ ասենք տեսք տա, էլի երևա, այդ էլ խմորի մեջ մտա։ Ջեմը քսում ես մեջը ու դրում։ Ջեմ չեմ քսել։ Բա քեզ ասում, խնձոր եմ շարել։ Խմորը որ լցրել եմ, դելիմ-դելիմ խնձորը կեղևից մաքրել եմ, ուրիշ սիրուն շարել։ Հետո այն մնացած մի քիչ խմորն եմ լցրել, այս կեղևով խնձորի դելիմները շարել, բան, ասենց երկարությամբ այսպես դրել եմ։ Սիրուն էր սկզբից, հետո դե եփվեց, բայց մտա մեջ։ Էլի արել ես, դե առաջ անգամ։ Առաջ անգամն եմ անում։ Դե այստեղ եմ եղել, որ անեմ։ Հունաստան եմ եղել։ Դե չէ, բանը չէ։ Այնտեղ այդքան փող չեն տալի, որ ուտելու համար ամեն ինչ առնեմ, սարքեմ։ Երկու հոգի ենք, հետո որ ես էլ շատ չեմ ուտում, այդքան չեմ սարքել։ Բայց որ հաջողվի գնամ, թեկուզ քչով կսարքեմ, էլի ամեն ինչը կսարքեմ արդեն։ Դեռ տատիկները որ խելքը գլխներին ա, բա գիտես թե ինչ ա, կասեն մի թխի, լույս ես ծախսում, ով ա լույսի փողը տալու։ Խոսում են։ Չեն թողնի ամեն ինչ էլ անես։ Դու էլ կա կարող ես անել։ Մի հատ ճաշ ես եփում, անգին փող ա նստում, էս իրեն, մի սալատ ես անում։ Բա տված, իրաց տված փողն էլ այնքան քիչ ա, որ չարժի էլ, ուղղակի մտածում եմ, որ մի քիչ երկար գնա, կարող է հետո լավ լինի։ Էսա բան է, Մայիսի 13-ին։ Բայց բան չէր։ Մի տարի լրանում ա, բան ասեց ռեկլամ ենք դնելու, ռեկլամից քեզ հասույթ կգա։ Որ հասույթ գա, լավ կլինի, էլի մի քիչ գոնե կավելանա, շատ քիչ ա։ Ամենակիչ թոշակը ստացողի չափով են տալիս։ Ամենակիչ ինչքան ա, մի 30,000 դրամ են, չէ՞, ստանում, համար այդքան էլ տալիս ա էլի։ Չի գնում։ Ո՞նց ես մանգալի, որ չես գտնում։ Այսօր Չէ, հլա չի գնում, պետք է սխմում է։ Բա էսի պետք է դու իջած ես նայել ես, չէ՞, էս տակին սխմում ես այստեղ, որ սա իջնի, որ լինի։ Տեսա՞ր որ գնաց, որ, ասենք, հոլովակը նայում ես, ինչ էլ որ նայում ես, որ ստին խփում ես, որ չշարժվի, այս տակին, այ, ասենց խփի, ինքը իջնի, տես տեղի չէ, խաչ կա, խաչ քաշած, ըհը։ Սենց ես անում, չէ, էսի ուրիշ էր։ Ու ինքը գնում է, հիմա։ Այս խաչին խփում ես, որ ինքը դուրս գա։ Հիմա ես հլա այսօր էսի երեկվանն ա։ Հայ, վատը։ Այսի երեկվանն ա։ Հիմա ես էսա այսօր էլ եմ գցելու։ Եթե ուզում ես մեծ նայես, նայ, այ այս քառակուսին կա, սրան խփում ես, ինքը մեծանում է։ Ահա։ Այսպես նայում ես, բռնում նայում ես։ Այդ աղջիկը դա։ Հա, Արմինեն ա։ Ոնց։ Երկար ժամանակ ա չես տեսել երևի։ Հա, հիշեցի դեմքը։ Բարև։ Բայց տնում է մի մեզ։ Չէ, ինքը չի տեսնում, արև։ Ինչ էր ասում բաբա։ Ոչ թե երեխայական բան արին, արև։ Բու ասես հա։ Հա, աղջի արև ջան, բա խոսացինք, բայց չասեցի Ժիլետը շնորհավոր։ Բարով մաշես, շատ մաշես, կոշիկները հետ միասին, խոսացինք, խոսացինք, մոռացանք։ Ապրես։ Ահա, արև ջան, դե արդեն գնացի։ Հաջողություն։ Ապրես։ Միշտ նոր հանդիպում։ Ապրես, ապրես։ Քեզ էլ լավ օր ցանկանամ։ Ապրես։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մեր հանդիպումը շատ լավ անցավ, հյուրասիրություններ շատ լավ եղավ։ Շնորհակալ եմ ձեզանից, որ մինչև վերջ դիտեցիք մեր հոլովակը, սիրելիներս։ Ինչ ասեմ, սենց հանդիպումներ շատ ա լինելու։ Ես ընդհանրապես անմիջական եմ, շփվող եմ բոլորի հետ, հարևաններիս հետ, ծանոթներիս հետ, բարեկամներիս հետ։ Ես, ասենք, կնեց կոպիտ անձնավորություն չեմ, էլի, ես շատ շփվող եմ։ Դուք նկատել եք, որ ես մարդամոտ եմ, ես նամրոտ չեմ։ Այս ծիծաղն էլ կա ու կա իմ մեջ։ Ծիծաղից ոչ մեկը չի կարող հասնի ինձ նման ծիծաղի։ Դե շատ լավ ա, ասում ա, միշտ համընկնում ա, ասում ա, ծիծաղով մարդը երկար ա ապրում։ Գիտե, էդի գիտես ինչին ա վերաբերում, որ դու ծիծաղում ես քո բնավորությանը, քո, ոնց ասեմ, արտահայտվող ես, ներս չես գցում, որ մի բանից նեղվում ես, ներս ես գցում, քո ինքդ քո մեջ պահում ես, քո կոկորդդ լցվում ա, նեղվում ես, այդպես մարդիկ, իհարկե չվիրավորվեք, ձեզ չի վերաբերում, բայց ընդհանրապես եմ ասում, ասում ա, այդպես մարդիկ շուտ են հիվանդանում, ինֆարկտ, մինֆարկտ, բայց որ միշտ լիաթոք ծիծաղելը մարդուն, ոնց ասեմ, երկարատև կյանք ա տալիս։ Ես մի հատ ընկերուհի ունեի, դե չեմ ասի ինքը ով ա, որ միշտ խոսում էինք, ինքն իրան ամուսնու հետ խոսում էր, միշտ, ասենք, բան էր էլի, սենց ծիծաղկոտ չէր, ասում էր, քնարի նման ծիծաղ է, ծիծաղ է, ասում էր, ծիծաղը կյանք ա, որ երկար ապրես։ Ասում են, ես էս եմ, ինչքան ուզում ես ասա։ Մեծ ինչ ասեմ, սիրելիներս, գլուխներս շատ ցավացրեցի, ուզում եմ ըստ էությունն ասեմ, բայց ամենասկզբից մոռացա ասեմ, գոնե վերջում ասեմ, սիրելիներս, Չմոռանաք բաժանորդագրվել, լայքել, կիսվել ձեր մեկնաբանություններով, սիրելիներս։ Ես ձեզ շատ սիրում եմ, ամենակարևորը սեղմել զանգակ կոճակը, չմոռանաք, սիրելիներս, կհանդիպենք հաջորդ հոլովակին։ Stay tuned ձեզ։ Համ պաչիկներ շատ։